Ավելի քան 10,000 բուդդայական վանականներ և հարյուրավոր հավատացյալներ հավաքվել են Թայլանդի Նախոն Ռաչասիմա քաղաքում։ Ողորմության ամենամյա ծեսն է։ Այսօրվա աշխարհում իսկապես բարդ է նման մասշտաբի միջոցառում կազմակերպելը։ Սա իսկապես մեծ իրադարձություն է։ Արևածագից առաջ վանականները դուրս են գալիս աղոթատեղիներից ու դատարկ թասերով սկսում են քայլել փողոցներում։ Աշխարհիկ մարդիկ նրանց թասերը լցնում են ուտելիքով, ջրով, ծաղիկներով, միայն փող տալ չի կարելի։ Արարողությունը տեղի է ունենում կատարյալ լռությամբ։ Բուդդայականների աշխարհում լռությունը ցույց է տալիս կյանքի պարզությունը։ Տեսնում ենք ավելի քան 10,000 վանականի։ Սա ցույց է տալիս բուդդիզմի մեծ նշանակությունը։ Իսկապես հուզիչ է այսքան մարդ տեսնել մեկ գաղափարի շուրջ։ Ողորմության ծեսն ամրապնդում է միասնությունը բուդդայական աշխարհում։ Այն մի կողմից ցույց է տալիս վանականների խոնարհությունը, մյուս կողմից՝ աշխարհիկ մարդկանց առատաձեռնությունն ու անծանոթներին օգնելու ունակությունը։ Մարիամ Ամիրջանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուրի համար։